Այսօր դες այդ միասին սովորելու են ադրբեջաներենի անznական դերանունները։ Men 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 Sen sen sen, sen O o O, bis, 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 six, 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 en large, en en large. Un large Անձնական դերանունները պատասխանում են քիմ հարցին։ Քիմ մեն Քիմ սեն Քիմ օ Քիմ բիզ Քիմ սիզ Քիմ անլար Անձնական դերանունները հոլովվում են գոյականների նման։ Սրա մասին արդեն կխոսենք հետագա դասերի ընթացքում։ Ադրբեջաներենում նախադասության մեջ ստորոգյալը կարող է արտահայտվել ոչ միայն բայով, այլև այլ խոսքի այլ մասերով, և ստորոգյալի այս տեսակը կոչվում է անվանական ստորոգյալ։ Այսօր ուսումնասիրելու ենք անվանական ստորոգյանի ներկա ժամանակաձևը։ Այս ժամանակաձևը կազմվում է հատուկ ստորոգման վերջացանցների միջոցով, որոնք ընתարկվում են ծայնավորների ներդաշնակության կանոնին։ Ընդ որում առաջին եւ երկրորդ դեմքի եզակի թվերի դեպքում վերջացանցներն ունեն հնչյունական երկու տարբերակ, իսկ մյուս դեպքերում հնչյունական չորս տարբերակ։ Այժմ ցանոթանանք վերջացանցերին։ Am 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 եւ m տարբերակներից առաջ փակագծերում նշված է y Սա պայմանավորված է նրանով, որ մեր վերջացանցը սկսվում է ձայնավորով։ Եթե բարը, որին պետք է կցվի վերջացանցը, ավարտվում է, է բաղաձայնով, ապա ավելացնելու ենք am կամ m։ Իսկ եթե բարը, որին պետք է կցվի վերջացանցը, ավարտվում է ձայնավորով, ապա ավելացնում ենք ը տառը իսկ հետո նոր արդեն վերջաձանցը ամ կամ մ երկրորդ դեպքի եզակի թիվ սան սեն ունենք հնչյունական երկու տարբերակ երրորդ դեպքի եզակի թիվ դր դիր դուր դուր ունենք հնչյունական 4 տարբերակ առաջին դեմքօքնակի տիպ ըղ իղ ուղ ըղ այստեղ ինչպես որ առաջին դեմքի եզակի թվի ժամանակ նույնպես փակագծերում ունենք նշված յ տառը այս դեպքում եւս եթե բառը որին պետք է կծենք վերջածանցը ավարտվում է բաղադրյալով ապա կծում ենք ըղ իղ ուх ու տարբերակները իսկ եթե բառը որին պետք է կցենք վերջածանցը ավարտվում է ձայնավորով ապա ավելացնում ենք ը եւ հետո միայն նշված վերջածանցները երկրորդ դեմ հոգնակի թիվ սնս սինիս սունուս սենյուս ունենք հնչյունական 4 տարբերակ։ երրորդ դեմ հոգնակի թիվ դժներ դիրներ դժլար դյուրleş ունեն քնչունական 4 տարբերակ Սրանք համապատասխանում են հայերենի օժանդակ բայի ներկա ժամվերին m e s e n k e k n առավել մանրակրկիտ հասկանալու համար բերենք մի քանի օրինակ կվերցնենք ադամ բարը որը ավարտվում է բաղաձայնով եւ անա բարը որն ավարտվում է ձայնավորով խոնարելու համար եկեք նախ գրենք մեր անznական դերանունները որոնք սովորեցինք քիչ առաջ մեն սեն օ pis sis on large եւ վերցնում ենք adam bar-ը, որի միջոցով պետք է կազմենք անվանական ստորոգյալ։ Բարին կցելով վերևում մեր նշած վերջավորությունները։ Եվ այսպես առաջին դեմքի եզակի տիպ։ Adam կկցենք am՝ տարբերակը։ Man adam am։ Կանիվոր Ադամն ավարտվում է բաղադայինով եւ աստծայինավորների ներդաշնակության կանոնի կը գցենք հենց ամ տարբերակը։ Երկրորդ դեմքիեզակի թիվ։ Ադամ սան։ Սին, Ադամ սան։ Երրորդ դեմքիեզակի թիվ։ Ադամ կը վերցնենք 4 ընチュնական տարբերակներից դը տարբերակը կը քրքին աստծայինավորների ներդաշնակության կանոնի։ Ադամ դր օ ադամ դր առաջին դեմքոքնակի թիվ ադամ ըհ եւ քանի որ ադամն ավարտվում է բաղադայնով ապա ը դառը մեզ այստեղ հարկավոր չէ երկրորդ դեմքոքնակի թիվ սիս ադամ սնս ադամ սնս Երորդ դեմքօքնագիտիվը վերցնենք դրլար, onlar, adamdırlar։ Հիմա խոնարենք արդեն զայնավորող վերջացող բառը՝ ana։ Նորից գրենք մեր անձնական դերանունները՝ men, sen, o, biz, siz, onlar։ Անա բարի դեպքում, քանի որ այն ավարտվում է ձայնավորով, առաջին դեմքի ժամանակ կարիք կլինի գրել ի տառը։ Անա ի եւ կգծենք ամ տարբերակը։ Men, anai ham. Sen. Ana san. O. Ana thır. Առաջին դեմքի հոգնակի թվի ժամանակ գկցենք ըղ տարբերակը բայց քանի որ ավարտվում է ձայնավորով նախ կգրենք ը իսկ հետո նոր կավելացնենք վերջածանցը բիս անա ըխ բիզանայխ սիս անասնս եւոնլար անա դրլար այժմ եկեք հասկանանք թե ինչպես են կազմվում անվանական ստորոգյալի ներկա ժամանակաձևի շեղտական ձևը Շղթական ձևը կազմելու ենք դեйл բարի միջոցով, որը գրվելու է բարից առանձին։ Եթե գրվում է բարից առանձին, նշանակում է, որ չի ենթարկվելու ձայնավորների ներդաշնակության կանոնին։ Դեйл բարին արդեն կծվում են համապատասխան դեմքերի եւ թվերի վերջածանցները։ Այս դեպքում արդեն ունենանք հստակ ըստ պատկեր, թե դեйл բարին որ հնչյունական տարբերակն է ավելացվում։ Այսպեսով կստացվի։ They am, they's, they's, they dir, they'lik, they'siniz եւ they'l dirlər։ Այժմ մենք մեկ օրինակ։ Գրենք մեր անձնական դերանունները։ Men, sen, o, pis siz on large verçnən şagird barı ora nishanagumə aşağıkərt men şagird deyləm sen şagird deylsən o şagird deyltir pis şagird դեյլիկ siz şagird deilsiniz եւ onlar şagird deldirlər Ինչ վերաբերում է անվանական ստորոգյալի հարցական ձևին, ապա այս դեպքում ստորոգման վերջածանցներին պարզապես կցում ենք հարցական մ՝ մի մու մյու մասնիկները որոնք գրվում են եւ արտասանվում միասին ոստի ենթարկվում են ծայնավորների ներդաշնակության կանոնին ունենալով հնչյունական 4 տարբերակ ծերցնենք դերզի բառը որը նշանակում է դերցակ գրենք մեր անձնական դերանունները մեն սեն 20 6 onlar կվերցնենք դերզի բարը the կավելացնենք ստորոգման վերջաձանցը որը սովորել ենք արդեն իսկ հետո արդեն համապատասխան հարցական մասնիկը համաձայն դայնավորների ներդաշնակության կանոնի men derzi the, yam yeah, Ben derziyem mi? Sen derzisen, sen derzisen mi? O derzidir, o derzidir mi? Biz derziyik, biz derziyik mi? Siz derzisiniz, siz derzisiniz mi? Onlar Դե տարզ ե դիրլեր onlar tarz edirlermi Ampopelov anvanakan storogiya li nerkazhamanak azeve qaroghenk nshel nayev mikhani aranznahatkutyun Kani vor storogman verchatsantsn arten hastak tsuits e talis demk y tipa apa qaroghenk anznakan deranunu yerpemem bats tognel Men telebeyem բաց կարող ենք ասել նաև telebym երկու դեպքում էլ իմաստը հասկանալի է Ինչ վերաբերում է երրորդ դեպքի եզակի թվին որը ստանում է տորոգման դր դիր դուր դյուր վերջածանցը ապա պետք է նշեմ որ այս վերջածանցը խոսակցական ու ոչ միայն խոսակցականում երբեմն նաև գրավոր տեքստերում բաց է թողնվում Այսինքն կարող ենք ասել ո վətəndaş դր սակայն ճիշտ է նաև ով վətəndaş տարբերակը նույնը նաև ժխտականի դեպքում կարող ենք ասել ով է թենդաշ դեիլ դիր եւ կարող ենք ասել ով է թենդաշ թեի կրկին բաց թողնելով ստորոգման վերջածանցը